Այսօր ֆինանսական պլանավորում դրամական հոսքերի հաշվարկին պետք է ծանոթանանք։ Իրականում, քանի որ on-line համակարգում ավելի դժվար է ֆինանսներ ներկայացնել, քան առերես օֆլայն համակարգում, դրա համար բերել եմ մի փոքր օրինակ, որը որ տարիներ առաջ մեր մի քանի բիզնես խորհրդատվականներով ուզում էինք հիմնադրել բիզնես ինկուբատոր։ Հենց իր ֆորմաների վրա էլ կուզեմ բացատրել հենց ֆինանսական պլանավորման process-ը, որպեսզի ավելի պարզ լինի բոլորիս։ Կուզեմ առաջի աղյուսակին ձեզ ծանոթացնել հենց ամենասկզբից, կարևոր աղյուսակ, որը որ ծրագրի ֆինանսական վերլուծությունն է։ Ցանկացած ծրագրի դիմելուց առաջ պետք է նախ հասկանանք մեզ ինչքան կապիտալ, ինչքան գումար է պետք, կամ դա լինի դրամային տեսքով, դա լինի ոչ դրամային տեսքով։ Ասենք առաջի կետում կապիտալի ընդհանուր պահանջ մեզ այդ ժամանակ 100 միլիոն դրամի սահմաններում գումար էր պետք, ֆինանսականը եւ ոչ ֆինանսականը միմյանց հետ։ Կանխիկ դրամական պահանջը մեր մոտ այդ ժամանակ 85 միլիոնի գումարի սահմանում էր պետք գալու, որից ունենք ընդհանրապես սեփական կանխիկ գումար, երրորդ կետը նայենք 10 միլիոնը։ Սեփական անկանխիկ գումարը մեր մոտ 15 միլիոնն էր, մնացածը ակնկալում էինք մոտ 75 միլիոն դրամ դրամաշնորհով կամ ինվեստորներով, ովքեր որ կհամաձայնեին ինկուբատորը մեր հետ հիմնադրել։ Առաջի տարվա մեր շահույթը պետք է կազմեր 11 միլիոն դրամ, որը ոչ այդքան մեծ էր, ոչ այդքան փոքր, որ ֆինանսավորեին, ու ընդհանուր կապիտալի շահութաբերությունը 11%, շահութաբերությունը 13.9%։ Հեսա այս կետերով հաթաթ որ անցնենք, կտեսնենք սրանց այս տերմինոլոգիան ավելի բարձ կլինի ձեր շրջան։ Ուղղակի այստեղ բերեցի օրինակ, որ հասկանանք, թե ինչքան գումարի սահմանում մեզ ինչ էր պետք գալու։ Նայեք երկրորդ կարևոր աղյուսակը ընդհանուր ֆինանսներում դա դրամաշնորհներ կամ այն մարդիկ, ովքեր ներդրում են իրականացնելու ձեր բիզնեսում, դա ծախսման ուղղություններն են։ Ասեք մեր մոտ այստեղ հաթաթ ամեն կետով հիմնական միջոցներն ա ներառված, որը որ ուզում էինք, ու վերջի երկու կետը նայեք ադմինիստրատիվ աշխատողների աշխատավարձ, որ մեզ մոտ մի տարվա աշխատավարձ էր հետաքրքրում, որ կարողանայինք դրամաշնորհով վերցնել, ինկուբատորեր ինքը շատ նախնական փուլում չէր կարողանալու իր ֆինանսները ապահովել, որ շահույթ ունենայինք, այդ իսկ պատճառով աշխատավարձ էինք ուզում, ու մարքեթինգային ծախսեր, որը որ նմանատիպ բիզնեսների համար կարելի ասել շարժիչ ուժն է, ու գոնե միանգամյա այս 2 միլիոն 600 հազարը պետք էր կայք ստեղծելու on-line եւ իրեն տարածելու համար։ Այս երկրորդ կարևոր աղյուսակն է, որը որ պետքա ցանկացած դեպքում ֆինանսական հաշվարկներում դուք ունենաք։ Անկախ նրանից, թե ձեր սեփական միջոցներով եք սկսում տվյալ գործունեությունը ֆինանսական, թե դիմում եք տարբեր դոնորների, կազմակերպությունների կամ անհատներ, որ ձեզ ֆինանսավորեն, ձեր բիզնեսը ֆինանսավորեն։ Հիմա գանք կետ առ կետ այն, որոնց որ ես նշեցի, ընդհանուր կապիտալի պահանջ, թե դա որն է, Այս այն միջոցներն են, որը որ կարող եք դուք հայթայթել, դա լինի գույքային, թե լինի ֆինանսական։ Ցանկացած բան, եթե ձեր բիզնեսում պետք է, դա կամ ձեր կողմից ներդրումով է պետք անել, կամ պետք է անել դիմելով տարբեր կառույցների։ Հիմա թե ումից ինչքանով կարող եք վերցնել, կոնկրետ այն մեր 100 միլիոնը, որ բաժանել ենք, բաշխել էինք, եւ տեսակ, թե իրանք կետ առ կետ ոնց էր տեղաբաշխած։ Դուք էլ ձեր բիզնեսի համար եք կապիտալի պահանջի դեպքում փորձելու այդ կետերը ցանկացած միջոցով ձեռք բերել ու ցանկացած ձևի տեղավորել այդ աղյուսակներում։ Հիմա գանք ֆինանսներին, երկրորդ կետին, որը կանխիկ դրամական տեսքով է լինում կամ անկանխիկ դրամական տեսքով է լինում։ Կանխիկ դրամականի դեպքում սեփական կանխիկին ենք առաջնայում, տեսնում ենք մենք ինչքան ունենք գումար ու ինչքան ենք ակնկալելու այլ անձանցից, ու նաև անկանխիկ գումարի տեսքով, որը կարող է լինել գույք, օրինակ հյուրատների պարագայում կամ այդ թանգարանի պարագայում դուք հիմնականում անկանխիկ ներդրում եք ունենում, դա տան տեսքով կամ գույքի տեսքով, որը որ դուք ունեք ձեր սեփականությունում, իրան ուղղակի տեսքի եք բերում, որը որ կարող է հյուրին դուր գալ, ու արդեն իրան որպես ոչ կանխիկ ներդրում է լինում։ Ու որպես կանոն նմանատիպ բիզնեսներում անկանխիկ ներդրումը ավելի շատ է պահանջվում, քան կանխիկ ներդրումը։ Եթե իհարկե շատ մեծ ժամանցային բաներ չենք ուզում ապահովենք հյուրերի համար։ Գանք դրամաշնորհներին, որը որ ես երբեք, ես որ ասма չեմ խրախուսել բիզնեսները սկսել դրամաշնորհներով, ես ավելի կողմ եմ փոխառությանը, ոչ վարկերին եմ կողմ, ոչ դրամաշնորհներին, դրամաշնորհը մի ձևի ծուլացնում է մեր բիզնեսներին, իսկ վարկերը այսպես ասած ոչ խղճով տրվող տոկոսադրույքներով են։ Այդ իսկ պատճառով ամենասենց խրախուսելին իմ համար կոնկրետ որպես ֆինանսական փորձագետ, դա փոխառությունն է, որը որ անտոկոս վարկն է, հեսա դրան էլ կգանք, տեսնեք ինչ եմ ուզում դա խրախուսել ու եթե նայում ենք զարգացած երկրների օրինակով, իրենք հիմնականում փոխառություններ են տալիս, ոչ թե դրամաշնորհ կամ վարկ, որպես կանոն աջակցության ծրագրերը դրամաշնորհային չեն, այլ փոխառության տեսանկյունից են։ Դե իսկ շահույթ այդ ցանկացած
զարգացած բիզնեսի են կարևոր բաղձալի նպատակն է, որ այս շահույթի տեղը վնաս է գրվում տարվա վերջ կամ զրոյական վիճակ է լինում շահույթի մասը, դա այն որ ոչ ցանկալի երևույթն է ու այն որ ասում է բիզնեսի ամենակարևոր process-ն է, որ ինքը պլյուսով լինի, հա, ոչ թե մինուսով։ Թեկուզ եւ առաջի տարին շատ բիզնեսներ սկսում են հենց մինուսային մասշտաբով, հա, եկամուտ ծախս հարաբերությունը այս շահույթը չի տալիս, այլ հենց մինուսային է ստացվում ինքը, վնասով է գնում։ Հիմա գանք ֆինանսական վերլուծությանը, որ ասում ենք շահութաբերությունը ինչ էր, ասում են անհատական sense գալու ենք իր կետերով, մեր շահույթը վերջնական բաժանած է ընդհանուր կապիտալին, բազմապատկած է 100%-ով, սա կոչվում է շահութաբերություն։ Այսինքն տարեկան ստացված ձեր շահույթը բաժանում եք ընդհանուր ներդրված գումարին, գույքային ու ոչ գույքային տեսքով ու բազմապատկում եք տոկոսային այդ 100%-ով, որ ստանաք ձեր տոկոսայնությունը շահութաբերություն։ Կոնկրետ մեր պարագայում գնանք սկզբի աղյուսակը տեսեք, նայեք շահութաբերությունը մեր մոտ 13.9% է։ Այսինքն ամեն դրած 1000 դրամը տվյալ բիզնեսի, ով որ մեր մոտ գումար կներդներ, 139 դրամ փող կբերեր առաջին իսկ տարում։ Դա շատ մեծ շահույթ չի, բայց ամեն դեպքում բավական հաջող է, եթե առաջին տարվա համար ենք նայում, հա։ Այս կարող է լինել 20-ից մինչև 60% իրականում։ Ամենահարմար տոկոսայնությունը դե բարձա 60-ն է, բայց 20-ից ցածրերն էլ ցանկալի կլինի մինչև այս մեր միջակայքում, մինչև 12-13%-ը նորմալ է համարվում։ Դրանից ցածրը արդեն ասում են կամ այդ բիզնեսով մի զբաղվեք, կամ երկրորդ, երրորդ տարվա շահութաբերությունը ցույց տվեք, որ հասկանանք ներդրում անենք ձեր մոտ, թե ոչ։ Հիմա գանք էլի մեր աղյուսակին, շահութաբերությունից հետո այստեղ դրամաշնորհի ծախսման ուղղության մասին խոսք գնաց մեր աղյուսակում, տեսեք ինչի վրա են հիմնականում ծախսում դրամաշնորհները, հա, կամ ինչի համար են հայաստանյան դոնորները տալիս դրամաշնորհ, սարքերի, գույքի հիմնական միջոցի հիմնական գնելու համար, մարքեթինգային ծախսերի համար, այնտեղ դուք տեսաք մեր մոտ ադմինիստրատիվ աշխատավարձերի համար էլ էինք դրել գումար, որը որ շատ դեպքերում չեն տալիս դոնորները, բայց ներառել ենք, կայք ծրագրերի գնման համար, ստեղծման համար, շարժական գույքի համար, դա կլինի մեքենա, թե կլինի ինչ-որ սարքավորում, գյուղտեխնիկա, որը որ ձեզ պետք կգա, կամ արտադրության համար, օրինակ այդ շարժական տեղափոխման այդ սարքերը, որ փորձեք շարժական գույք որպես ներառել իրան։ Հումք նյութերի ծախսի համար կարող են ձեզ տրամադրել դրամաշնորհ ու այլ սպეციფიկ ծախսերի, հա, օրինակ մեր պարագամ եռաֆաս հոսանքը կարող է պետք գալ, հյուրատների համար կարող է պետք գալ, կամ արկածային туриզմի համար կարող է պետք գալ գեներատորներ կամ այնպիսի բաներ, որ դուք հոսանք ստանաք տվյալ տարածքում, հա, անհոսանք տարածքում հոսանք ունենաք։ Այս հիմնական ուղղություններն էր, բայց չի բացառվում էլի այլ այս սպეციფიկ ծախսերի մեջ հնարավոր էլի այլ ծախսեր ներառեք, հա, որովհետև ինքը կարող է տարբեր բիզնեսի համար տարբեր լինել։ Այս ուղղակի մի օրինակ ենք բերել մենք։ Հիմա գանք եւս մեկ կարևոր կետի ֆինանսական, որը վերադարձելությունն է, այլ կերպ ասած հետ գնումը։ Կոնկրետ մեր ծրագրում 5.3 տարի է ստացվում, 5.3 տարի։ Սա որպես կանոն հաշվարկ են անում 3-ից 5 տարով, ռիսկայնությունը գնահատելիս նայում են 3-ից 5 տարվա մեջ հետ գնումը լինի տվյալ ծրագրի, այսինքն եթե նույնիսկ դրամաշնորհը ու ինքը 75 միլիոն դրամ մեր պարագայում պետք է վերադարձնեինք, մենք քանի տարում կարող ենք վերադարձնել այդ գումարը։ Այդ մեր մոտ ստացվել է 5.3 տարի։ Ձեր պարագայում կարող է սա ավելի ցածր կամ ավելի բարձր լինի, բայց 5 տարուց ավելը արդեն ռիսկային է համարվում հայաստանյան պայմաններում։ Զարգացած երկրներում մի քիչ ավելի մեծ է այս շղթան, հա, մինչև 10 տարի նորմալ է համարվում, իսկ զարգացող երկրներում ոնց որ մեր Հայաստանն է, մինչև 5 տարին է։ Կան երկրներ, որտեղ 1-2 տարով են հաշվում, դա շատ ռիսկային երկրներն են, աֆրիկական ու պատերազմական են երկրները, ովքեր որ նույնիսկ զարգացողների շարքում չեն։ Ու իա հաշվարկը այս ձև է կատարվում։ Ընդհանուր ներդրված կանխիկ գումարը բաժանում են շահույթի։ Մեր պարագայում 75 միլիոններ, որ կանխիկ գումար էր մեզ անհրաժեշտ որ ներդնեինք, իսկ շահույթը 11 միլիոն էր, դրա համար ստացվել էր 5.3 տարին։ Ձեր պարագայում եթե նայում եք ընդհանուր ձեզ կապիտալ գումար այսքան անհրաժեշտ, ու շահույթը ինչ որ մի հատ թիվ է, բաժանում եք իրան, ստացվում է այս թիվը, որը որ տարեկան ձեր հետ գնումն է, հետ վերադարձումն է տվյալ դոնորներին։ Սա շատ կարևոր ցուցանիշ է ժողովուրդ։ Հիմա էլ եթե ունեք ձուկ ձեր հաշվարկները, կարող եք այդ թվերը բաժանել, տեսնել ձեր հետ գնումը ձեր կազմակերպության հեշտ է թե բարդ ու հնարավոր է ընդհանրապես մինչև 5 տարում թե ոչ։ Ինչքան 5 տարուց ավել, այդքան ավելի ռիսկային Հայաստանի նման երկրներում։
Հիմա գանք երկրորդ մասին, որ դրամական հոսքերի հաշվարկն ենք մտածում։ Սա միշտ ներկայացրել եմ այսպես մուտքեր ու ելքեր կոչվածով, որը որ տարբեր ֆինանսիստներ տարբեր ձևով են ներկայացնում, լինում է տակառի տեսքով, լինում է բաժակի տեսքով, լինում է քսակի տեսքով։ Մեր պարագայում ուղղակի բերել եմ ասենք 4 հաշվարկներով, որ այսօր հնարավոր լինի ավելի լավ պատկերացնենք հաշվարկները։ Ցանկացած բիզնեսին պետք են մուտքեր, հա, ֆինանսական ցանկացած գումար, որը որ մտնում է բիզնես, կոչվում է մուտք։ Հա դուք ինչ ունեք, ինչ գումարներ դնում եք ու ինչ սպասում եք բիզնեսից, հա, այստեղ ներառվում է, մուտքերում ներառվում է։ Տեսեք այդտեղ ինչերը կարող են մտնել։ Սեփական միջոցները, առաջինը էսա, չէ, որ մեր մտքով անցնում է, մեր փողը մի հատ ներդնենք, հետո տեսնենք տակը ինչ կմնա, նոր հետ կտեսնենք ումից կարող ենք ուզել։ Դրամաշնորհները արդեն իսկ ասեցի, այստեղ որ ես կողմ չեմ, բայց հիմնական ֆինանսավորողները դրամաշնորհների մասով են ֆինանսավորվում, ներդրողներ կամ ինվեստորներ, ովքեր որ պատրաստ են ինչ որ գումար ներդնել, ինչ որ գումարի դիմաց, որը որ կակնկալեն ձեր բիզնեսի վերջնական այս շահույթից հետո։ Վարկ փոխառություն կամ երկուսը միասին ու վաճառքից հասույթ, սա իհարկե սկզբի առաջի տարում ոչ այդքան, այսպես ասած, ունենում են, որ ունենան ներդնեն վաճառքից հասույթ, բայց լինում է նաև այլ բիզնես, որ օրինակ դուք ունեք տուրիստական գործակալություն, ստեղծում եք հյուրատուն ու տուրիստականի հասույթից ներդնում եք հյուրատան բիզնեսի մեջ։ Դրա համար այստեղ նաև էդ եմ ներառել, որ այս ձևել կարող է լինել ձեր վաճառքից հասույթ, կամ մի տարի արդեն աշխատել եք, այդտեղից եկած հասույթը ներառում եք ձեր բիզնեսի մեջ, ելի մուտքերի մեջ եք ներառում։ Որտեղ որ կա մուտք, հետեւաբար նաև այդտեղ կա ելք, հա, տեսեք մուտքերը ինչքան քիչ էր, 4-5 սլաք է ու ելքերը նայեք, տեսեք ինչ վիճակում է, հա, դրա համար մեր բիզնեսները միշտ բողոքում են, որ շատ վատ է մեր վիճակը, շատ վատ է ու ներառում են այս ծախսերը միշտ շատ է լինում քանակական առումով եկամուտից, բայց ճիշտ հաշվարկի դեպքում միշտ այս մնացորդը պլյուս է ստացվում, հա, լավ բիզնեսմենի մոտ սա միշտ պետք է պլյուս ստացվի։ Տեսեք ելքերը ինչա լինում ծախսեր, հա, ինչպես նշեցինք այնտեղ խումբ նյութերի ծախս, աշխատավարձեր, ամորտիզացիա, մաշվածության ծախսեր, սա հիմնական ձեր սարքավորումների կամ օրինակ օթևանատան հյուրատան համար ձեր հյուրատան մաշվածության ծախսն է 50-60 տարով իրեն ամորտիզացնում եք, ինչքան տարի հետո իրեն էլի կապիտալ նորոգման պետք է դնեք, ու այդ 50-60 տարվա ծախսերը, որ կարողանաք 50 տարի հետո կարողանաք իրան հիմնանորոգեք։ Այս այդ մաշվածության ծախսերն է։ Իսկ եթե օրինակ արտադրություն է, գինու արտադրություն է, գինու սարքավորումների համար եք ամորտիզացնում, հնարավորինս արդեն 7-ից 10 տարի կախված սարքի արժեքից իրան ամորտիզացնում եք ու այդ տոկոսային մաշվածության մասով եք ստեղ ներառում, հա։ Ուզում եմ ասեմ այն բանը, որ այս ամորտիզացիան ամենևին ամբողջ գումարը չի, հա, ձեր գնաց սարքավորման։ Օրինակ հյուրատունը եթե Վարդանը գնել է $100,000 ու պետք է ամորտիզացնի 50 տարում այդ 100,000-ը բաժանելու ենք 50 տարու, որ ստանանք տարեկան $2,000 ինքը մաշվածություն պետք է ապահովի, բայց ամբողջ $100,000 այստեղ չենք գրում, այլ $2,000 մեկ տարվա համար։ Վերանորոգման ծախսեր ենք այստեղ ներառում, տրանսպորտային ծախսեր, վարկի տոկոսների վճարը, այսինքն վարկի տոկոսների ծախսերը, երբեք վարկը ծախս չի ժողովուրդ ջան, վարկի տոկոսներն է ծախս։ Ոնց որ այստեղ ամորտիզացիայում էր, ամորտիզացիայում տոկոսներն է ծախս, այլ ոչ թե ամբողջ ձեր գնաց ապրանքի հիմնական միջոցի գումարն է ծախս, այլ այստեղ էլ վարկի մասը։ Մայր գումարը դուք մայր գումարով գնում եք օրինակ այդ տունը, հյուրատունը, իսկ տոկոսները, որը որ պետք է դուք վճարեք դրա դիմաց, դա արդեն ծախս է։ Այսինքն ավել ծախս եք անում, որ կարողանաք այդ վարկը ձեռք բերել։ Այդ է ծախսը։ Ադմինիստրատիվ ծախսեր, մարքեթինգային ծախսեր, որը պետք է վաճառքի համար իրականացնեք, ներկայացուցչական ծախսեր եք ունենալու, կոմունալ ծախսեր ու վերջապես վարձակալական տարբեր ծախսեր, որը որ կարող են ունենալ ու կարող են չունենալ։ Օրինակ հյուրատան կամ թանգարանի պարագայում այդ սեփականությունը հիմնականում ձերն է լինում ու վարձակալության ծախսեր չեք ունենում։ Ուրիշ բան, որ օրինակ այդ կվադրացիկլները կամ մյուս ժամանցային մասը կարող է ձեր համար վարձակալական լինել։ Սրանով ծախսերը հիմնականն են, բայց ոչ ամբողջական, հնարավոր է սպეციფიկ ծախսեր, օրինակ, երբ որ արտադրությունա կարող է լինել հայկական ստանդարտների կամ ռուսական ստանդարտների կամ միջազգային, օրինակ ISO ստանդարտացման ծախսեր նաև ունենաք, որ տարեկան այդքան գումարը պետք է տաք, որ օրինակ էկո քեմ կոչվի, էկո, չգիտեմ, ճամբար կոչվի կամ էկո սնունդ կոչվի ձեր սնունդը, այդ վաղտը սպეციფიկ ծախսեր եք ունենում դուք նաև։ Այդ ծախսերը ներառելով ելքերում, այստեղ մենք պետք է ստանանք ընդհանուր մնացորդը, հա, ընդհանուր մեր մուտքերից ինչ գումար ներառել ենք, անում ենք ընդհանուր ելքերը ու ստանում ենք մնացորդ։
Ամենևին այս մնացորդը ժողովուրդ ջան շահույթը չի։ Շատ բիզնեսներ, շատ բիզնեսմեններ մտածում են, երբ որ իրենց մուտքերից անեցին ելքերը, իրենց գրպանի գումարը արդեն իրենց շահույթն է, բայց ամենևին դա այդպես չէ, որովհետև ունենք նաև հարկեր։ Կլինի գույքահարկ, կլինի շրջանառության հայր, կլինի աշխատակիցների աշխատավարձային հարկեր ու տարբեր հարկեր այստեղ կարող են ներառվել։ Հանում ենք նաև այդ հարկերը եւ վերջում ստացվում է այս սրտիկով նշված մեր շահույթը, որը վերջապես դրան ենք գալիս, ասում։ Ու այդ դիրքից արդեն սկսած այդ գումարը նոր մեր շահույթն է հանդիսանում։ Նոր ստեղծվող բիզնեսները միշտ հարցում են, այս շահույթից հետո այս շահույթը մենք ծախսենք, թե ոնց վարվենք իր հետ, եթե առաջին տարին է մեր բիզնեսը բացված, միշտ ես ասում եմ իրեն ավելի լավ է մեր այս վաճառքից հասույթի մեջ ներառել, այսինքն ամբողջ շահույթը ներառել այդտեղ ու մեր կողմից սեփական միջոցներով ներդրում կատարել մեր բիզնեսում ու առաջի 2-3 տարում, եթե ցանկալի է 3 տարում, եթե չենք կարող դիմանալ 3 տարի, գոնե առաջի 2 տարում մեր բիզնեսի գումարը շահույթի տեսքով իրեն չհանել բիզնեսից։ Այլ թողնել ինքը զարգանա, աճի, երեխայի պես, որ մինչև 18 տարեկան կրթում ենք, զարգացնում ենք, հետո նոր ուղարկում ենք աշխատանքի, կամ ասում ենք գնա քեզ գտիր, կյանքում։ Նույն ձև բիզնեսում 2-3 տարի իրեն թողնում եք ինքը աճում է, զարգանում է, հասնում է մի հատ աշխարհի, նոր սկսում եք իր շահույթից արդեն որոշ մասանումներ անել ձեր անձնական ծախսերի կամ ինչ-որ գույքի, ինչ-որ նպատակի համար, այդ ծախսային հոդվածները կիրառում եք նաև այդտեղ։ Այստեղ նաև կավելանա եւս մեկ ծախս ելքերում, անձնական ծախս կգրեք ու այդքան մասով կհանեք իրան գումարի տեսքով։ Բայց մինչև այդ 2 տարի, 3 տարին փորձեք հնարավորինս ասում եմ չծախսել այդ գումարները։ Ոնց որ ավանդի ժամանակ, որ ավանդ եք դնում բանկում, ասում են որ հանեք տոկոսները կկորցնեք, հաշվեք ավանդ եք դրել դուք ձեր բիզնեսում ու այդ տոկոսները չկորցնելու համար չհանեք գումարը տեսքով։ Փորձեցի այս կարճ ժամանակում ֆինանսական այս փոքր մասը ձեզ ներկայացնել, ժողովուրդ ջան, ինքը իրականում օֆլայն համակարգում շատ ավելի ինտերակտիվ ու շատ ավելի հավես է գնում, բայց օնլայն համակարգում Zoom հարթակով մաքսիմալ հնարավոր է, որը կարող է ներկայացնել այս կարճ համակարգով էսեր։ Aventura ընկերությունն է ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության, նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հաղթահարելու եւ ներքին զբոսաշրջության զարգացնելու նպատակով իրականացնում է տեղական գործողության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագիրը։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը սկիզբ է առել մեր տեղական գործողության կապ նախագծից, որը անց է կացվում հայաստանյան բոլոր բիզնեսների համար եւ սահմանափակված չէ միայն զբոսաշրջության ոլորտով։ Տեղական գործողության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագրի հիմնական նպատակն է ստեղծել Տավուշ Լոռի Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող կամ զբոսաշրջային ոլորտին առնչվող փոքր ու միջին ձեռներեցների համագործակցության հարթակ եւ առցանց կոնֆերանսների շարք, որտեղ ձեռներեցներին հնարավորություն է տրվում ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ վիդեո պորտֆոլիո, իրենց գործունեության մասին ճանաչելի դարձնել իրենց բրենդը զբոսաշրջային ընկերությունների եւ ներքին զբոսաշրջիկների շրջանակում, ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել հաճախորդներ եւ սպառողներ։